Ինչպես գիտեք, կառավարությունը վերջին իստում հաստատեց ավտոնոմ ճանապարհների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ պետական դուրքի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքները, որով նախատեսում ենք օրենսդրական փոփոխություններ կատարել ճանապարհային ենթակառուցվածքի անվտանգության ոլորտում։ Մասնավորապես այդ փոփոխությունները նախատեսված են ճանապարհային համապարփակ եւ ընդլայնված գործընկերության ՍԵՊԱ-ի շրջանակներում երկու ճանապարհային անվտանգության վերաբերող հրահանգների դիրեկտիվների ընդունմամբ, առաջինը դա ճանապարհային ենթակառուցվածքի անվտանգության կառավարումն է, մյուսը թունելներին ներկայացվող նվազագույն անվտանգության պահանջների պահպանումը։ Հիմնական փոփոխությունը, որ անում ենք, դա վերաբերվում է նրան, որ մենք ճանապարհների շինարարության հիմնանորոգման կառուցման ժամանակ պետք է պարտադիր իրականացնենք ճանապարհային անվտանգության աուդիտի գործընթաց, որը ենթադրում է, որ ճանապարհների նախագծման փուլից սկսած մինչև վաղ շահագործման փուլը, այսինքն ճանապարհ շահագործումը ընդունելուց հետո մեկ տարվա ընթացքում պետք է պարտադիր իրականացվի ճանապարհային անվտանգության աուդիտ։ Այսինքն աշխատանքների ընթացքում եք արդեն դուք տեղում լինելու եւ աուդիտ իրականացնելու։ Այո, բոլոր փուլերում աուդիտորը դա հրահանգով սահմանված է, թե կոնկրետ ինչ գործառույթներ պետք է իրականացվի նախագծման փուլում, ինչ գործառույթներ պետք է իրականացվի շինարարության փուլում եւ ինչ գործառույթներ պետք է իրականացվի սպասարկման փուլում։ Աուդիտ ասված ինչ է իրենից ենթադրում, կոնկրետ ինչի վրա եք շեշտադրում անելու, ինչին եք ուշադրություն դարձնելու։ Անվտանգության տարի ապահովմանը։ Օրինակ, արդյոք տվյալ ճանապարհային նշանը իր տեղում է թե ոչ։ Նաև պետք է աուդիտը վերլուծություն կատարի, թե տվյալ հատվածում ինչպիսի ճանապարհ տրանսպորտային պատահարներ են իրականացվել մինչև այդ, և նաև իր հաշվետությունով, իր տվածություններով առաջարկի, թե ինչ լուծումներ է տեսնում և դա ինչն է պարտադիր, որ պետք է իրականացվի նախագծողի, շինարարի և սպասարկման ժամանակահատվածում։ Այսինքն ճանապարհների կահավորմանն է վերաբերելու աուդիտը։ Այո, նաև, ոչ միայն, որովհետև կա նաև ճանապարհների շինարարության փուլում իրականացվող լուծումներ, որոնք, որ ասենք օրինակ, որոնք համախմբված լուծումներ տալու եւ ճանապարհային նշաններ եւ գծանշումներ եւ կանչովի լուսացուցներ տեղադրելու, իսկ տեղերը եղել, որ նաեւ այո, իրականացվել է ճանապարհի շինարարական աշխատանքներ։ Շատ լավ, աուդիտի նախագծում նաև այսպես առանձին մի հատված կար թունելների մասով, պիտի խնդրեմ ներկայացնեք, թե այդ մասով։ Այո, ճանապարհային թունելների վերաբերող մասով պետք է իրականացվի նաև սպասարկման ընթացքում ճանապարհային անվտանգության հսկողության իրականացման գործառույթներ, այսինքն մենք պետք է ունենանք ճանապարհի թունելների պատասխանատու յուրաքանչյուր թունելի համար գոնե մեկ հոգի, որը որ առնվազն մեկ հոգի, որը որ պետք է իրականացնի ընթացիկ թունելների անվտանգության ապահովման գործառույթ։ Ի միջայլոց նաև պետական դուրքի մասին օրենքով, նաև քանի որ նա պետք է որակավորում ստանա, որակավորման անցկացման, քննության անցկացման համար սահմանված է բազային դուրքի 20-ապատիկի չափով, իսկ վկայականի շնորհման դեպքում 10-ապատիկի չափով գումար։ Թունելների համար ինչ պահանջներ են դնելու, ձեր վերլուծությունները ինչ են ցույց տալիս, այնտեղ ինչ ունենք հավելելու, ավելացնելու։ Նայեք, ինքը կոնկրետ դիրեկտիվով պահանջները բավականին խիստ են, որ նոր կառուցվող թունելների համար նաև օրինակ պետք է լինի նաև վթարային ելքեր, որը որ մեր թունելների դեպքում իհարկե դա չի գործում, որովհետև դրանք կառուցվել են խորհրդային ժամանակներից եւ նախատեսված չի եղել նման լուծումներ, այլ նախատեսված չի եղել։ Բայց նոր կառուցվող թունելի համար, օրինակ Հյուսարավով տրանս 4-ի շրջանակներում կառուցվող եւ Բաքուշատի եւ Քաչանի թունելների դեպքում իհարկե կարաշնորթվեն նախագծողները այդ հրահանգով։